Ազգային ժողովում շարունակվում է 2020 թվականի բյուջեի նախագծի քննարկումը։ Նախագիծը բազմաթիվ սուր դիտարկումների է արժանացել։ Պատգամավորներ են եղել, որոնք պնդել են, որ այն ոչ միայն հեղափոխական կառավարության բյուջե չէ, այլև վարչապետի կողմից նշված տնտեսական հեղափոխություն իրականացնելու հնարավորություն։ Հերոջ գնալով Հարևան Վրաստանում 2003 թվականին իր տեղի ունեցավ հեղափոխություն, տնտեսական աճը տվյալ տարում 11.1% էր, իսկ հետագա դարիների միջինը մինչև 2008 թվականի ճգնաժամը 9.7%, և որքանով է այս բյուջեն հեղափոխական և, եթե չասեմ, պահպանողական, դա երևի լավնամեղմ նկարագիրը կլինի։ Միևնույն ժամանակ ուզում եմ նաև խոսել ներդրումների մասով, որովհետև արդեն տարբեր առիթներով խոսում ենք, որ որևէ խոչընդոտ չկա և բազմաթիվ փոփոխություններ, բարեփոխումներ են կարել ներդրումների համար, այդ թվում նաև հարկային օրենսգրքում, բայց երկու տարվա այս վերջին երկու տարվա ընթացքում 6-7% չի անցնում ներդրումների ծավալի աճը։ Այնինչ նորից հեռու չգնալով, հետհեղափոխական Վրաստանի անմիջապես հաջորդ տարին, թեպետ մեր գործընկերներն այս ֆինանսների նախարարը պնդում է, որ մեր ժամանակ է պետք, իհարկե պետք է, բայց եթե համեմատում ենք, ապա որքանով է վստահելի մեր արած բարեփոխումներն ու փոփոխությունները, երբ որ օրինակ նույն Վրաստանում դրանից հետո 2.5 անգամ մեծացավ ներդրումների ծավալը, հասնելով 1 միլիարդ դոլարի։ Գնահատականները թողնում եմ ձեզ։ Բյուջեն չի կարողանում արտացոլել այն անհրաժեշտությունները, այն առաջնահերթությունները, որոնք կան Հայաստանի Հանրապետության զարգացման հետագա տեսլականը ապահովելու համար։ Հունվարից հունիս եկել է տնտեսության իրական հատված։ Իրական հատվածը ո՞րն է։ Արդյունաբերություն, շինարարություն, գյուղատնտեսություն։ Եկել է, ուրեմն, 310 միլիոն դոլարի ներդրում, այդ ոլորտներից գնացել է, արտահոսել է դուրս 295, այսինքն արանքում արտահոսքի եւ ներհոսքի տարբերությունը ընդամենը 15 միլիոն է։ Հարց ենք տալի էկոնոմիկայի նախարարին. Այս ինչ է կատարվում։ Պասմասպասեք միջև տարեվերջ 1 եւ երկրորդ արգումենտը։ Այո, մարդիկ օտարերկրյա ներդրողները իրանց շահույթները, իրանց կապիտալները կարող են տանել։ Լավ, հասկացանք, սենց բան Հայաստանի անկախության ոչ մի տարի սենց փոքր թիվ չի եղել։ Այսինքն, եթե տանում են կապիտալ արտահոսում, մի հատ վերլուծություն կառավարությունը կատարելա, թե ինչի է արտահոսում, թե չի կատարեն։ Ես կուզենայի լսեի եւ հարագից եւ ամփոփիչ ելույթներում, թե որ ոլորտներից ովքեր են իրաց կապիտալները երկրից դուրս տանում։ Շատ հետաքրքիր է, որտեղից ինչ կապիտալներ են հարաբերությունից դուրս գնում, որտեղ ներդրում նշանակում է աշխատատեղ, ներդրում նշանակում է շահույթ, ներդրում նշանակում է հարկեր եւ այլ եւ այլ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս տարվա օգոստոսին Ստեփանակերտում հրճակեց 2050 թվականի համար մի քանի կարևորագույն համահայկական նպատակներ։ Դրանց իրագործման հիմքերը պետք է դրվեին հենց այս բյուջեյում այսօր, նաև ամեն տարվա պետական բյուջեյում։ Մինչդեռ այս փաստաթուղթը որևէ աղերս չունի հրճակված այդ նպատակների հետ։ Այս փաստաթուղթը հեղափոխական կառավարության ներկայացրած պահպանողական պետական բյուջե է, ինչն ըստ էության նոնսենս է։ Հեղափոխական կառավարությունն իրավունք չունի առաջնորդվելու պահպանողական ծրագրերով, դա հակասում է քաղաքագիտական տրամաբանությանը։ Քննադատություններին պատասխանեց իշխանական իմ քայլը խմբակցության պատգամավոր Համազաս Պտանելյանը, ով նշեց, որ նախագիծն ավելի մանրակրկիտ նայելու դեպքում հեղափոխական ցուցանիշները տեսանելի կլինեն։ Ես մի մարդ եմ, որ ավելի շատ նկատում եմ բաժակի դատարկ մասը, քան լիքը մասը, եւ ես շնորհակալ եմ իմ գործընկերներին, ովքեր իմ քայլը դաշնքից, ովքեր կարողացան շատ լավ նկարագրել լիքը մասը եւ իրապես ցուցանիշներ, որոնք հեղափոխական են, պարոն Գևորգյանի վերջին խոսքից շարունակեմ, եւ ցուցանիշներ, որոնք հնարավոր էր տեսնել, պարոն Սիմոնյանը դուրս եկավ տարուն, եթե ավելի մանրակրկիտ նայեր։ Վերնատուն հասարակական քաղաքական ակումբն այսօր համաժողով է կազմակերպել քննարկելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացի փակուղի մտնելու հանգամանքը, հանրության պարակտումն ու սահմանադրական դատարանի ու դատաիրավական համակարգի դեմ եղած ճնշումները։ Ակումբի նախագահ Վազգեն Մանուկյանը, ինչը որակարգի հարցերին անդրադառնալը, նշեց, որ ակումբը դեռ կազմավորվում է, դեռ չկան ակումբի անդամներ ու իրենց շարքերը համալրվում են մտահոգ անհատներով, համաժողովի մի քանի դրվագներ առանց մեկնաբանության։ Վերադարձավ պետությունը ժողովրդին, ոչ, պետությունը հիմա միանձնյա է,
մի մարդ է որոշում Հայաստանի բոլոր հարցերը. Արցախի հարց, տնտեսություն, ներքին քաղաքականություն, դա ենք մենք ուսում։ Ճիշտ է, ասվում է, որ քանի որ շատ ձայն ենք ստացել, ուրեմն մենք ժողովրդի անունից ենք խոսում, ոչ։ Բոլոր այս տիպի պետությունները նույն ձևի են շարունակում իրենց ճանապարհը։ Մեզ պետք է իսկական ժողովրդավարական պետություն։ Ակնհայտ է, որ բանակցային գործընթացը իրարամերժ հայտարարությունների և դիտորոշումների Հայաստանի իշխանությունների կողմից արտահայտված տարել է փակուղի։ Իշխան ուզում է հերքեն, փակուղին ակնհայտ է։ Երևանը ամենը մեկ վերջին ապացույցը Վաքուն ասում է կապ հաստատուք, Հայաստանում չկա, սա ամենավառ ապացույցն է, որ իսկապես մենք գտնում ենք փակուղային վիճակում և այդ փակուղային վիճակի պատասխանատուն մենք ենք, որովհետև էապես փոխվել է այն իրավիճակը, որ կար, հիմա արդեն միջազգային հանրությունը և Ադրբեջանն են մի դիրքում և Հայաստանը մի այլ դիրքում։ Չկա Ղարաբաղի հարց, կա Արցախի պատասխան և համայն հայության խնդիրը նախ և առաջ ներկայացնել աշխարհին իրական, իրավաչափ և օրինականության համապատասխան ադրբեջանա արցախյան հակամարտության պատկերը։ Մանիպուլյացիա իրականացնելը դարձել է արդեն լիակատար ու լիարժեք ձեռագիր։ Դրա մյուս էլեմենտը սրբագրված տեքստերը հանրությանը մատուցելը, թե արտգոսնախարարության կողմից, թե վերջի Փարիզյան ելույթի օրինակը բերեցի նաև վարչապետի օֆիսի վարչապետի աշխատակազմի կողմից։ Ու այստեղ ուղղակի զարմանում է, սա դրսում արտաքին աշխարհում կամ ուղերձը դեպի արտաքին աշխարհ այդ բոլոր սխալներով այդ ամեն ինչը ասել ես, կոպիտ սխալներով, իրենց հետևանքները ստեղծել ես և այլ և այլը, հիմա ամենակարևորն է սրբագրես ստեղ մոլորության մեջ մտցնես սեփական հանրությանը։ Մենք գործ ունենք փակ աչքերի և փակ ականջների քաղաքականության հետ, որը իրականացվում է այսօր մեր իշխանությունը իր հանրության նկատմամբ։ Ուղղակի օրեր դրանից բխող բոլոր հնարավոր հետևանքները։ Ի դեպ, ճեպազրույցում Վազգեն Մանուկյանը պատասխանել է լրագրողների հարցերին, նկատելով նաև, որ պատրաստվում է մտնել քաղաքական դաշտ։ Նախևառաջ հանրային խորհրդի գործառույթները և այն, ինչ որ մենք անում ենք, մի քիչ իրարից տարբեր է։ Ստեղ մենք ավելի քաղաքականացված ենք այդ հարցերը ներկայացնում։ Հանրային խորհուրդը պետք է քննարկի, բայց հանրային խորհուրդը ունի նաև միսիա, որպեսզի իրենք այդ հարցերը քննարկեն վարչապետի հետ և անեն առաջարկությունը։ Օրինակ, նայեք, Սերժ Սարգսյանի ժամանակ էր, որ հանրային խորհրդի նախագահ էր, մենք այսպեսի քննարկումներ անում ենք, փակ իհարկե, և հանդիպում էինք իր հետ ու բավականին մեծ սուր վեճեր էինք։ Ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանի հետ չհաջողվեց այդ ձևաչափանը։ Օրինակ այն հրավերը, որ գար տեսլական նպատակ, ես շատ կարևորում եմ, որ երկրի ղեկավարը պետք է ունենա տեսլական, հստակ ձևակերպի, թե ինքը ինչպիսի Հայաստան է ուզում կառուցել, որտեղ ժողովրդավարական պետությունը ժողովրդավարական է մնում, բայց ղեկավարը շատ բան է կախված։ Եթե գար, մենք շատ կոշտ խոսակցություն կունենայինք ոնց որ այսօր, չեկավ չունեցին։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի հանձնաժողովի նիստում քննարկվել է ղրիմում մարդու իրավունքների հարցը։ Հայաստանն ու ավելի քան 20 երկիր դեմ են քվյարկել ՄԱԿ-ի ղրիմի վերաբերյալ բանաձևին։ Գլխավոր վեհաժողովի հանձնաժողովի նիստում, որը կայացել է Նյու Յորքում, քննարկվել է ղրիմի ինքնավար հանրապետությունում և Սևաստոպոլ քաղաքում մարդու իրավունքների հետ կապված իրավիճակ անվանումով փաստաթղթի նորացված նախագիծը։ Այս մասին նշված է ՄԱԿ-ի պաշտոնական կայքում։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որում նշված է, որ նախարարությունը վերահաստատում է բոլոր առկա հարցերը քննարկելու պատրաստակամությունը։ Մեջբերում ենք բարձրագույն կրթության և գիտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծն աշխատանքային փաստաթուղթը և առաջիկա օրերին հանրային քննարկման փուլում նախարարի և նախարարության այլ ներկայացուցիչների կողմից հանդիպումներ կլինեն բոլոր շահագրգիռ կողմերի հետ։ Հանրությանը հուզող բոլոր թեմաները կքննարկվեն այդ հանդիպումների ընթացքում։ Եվ վերջում մի ուշագրավլուր՝ Գավառի բնակիչ Մաթևոս Մաթևոսյանը Գավառից ձիով հասել է Երևան, որպեսզի հանդիպի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նա ասել է, որ իր տղային ապօրինի ձերբակալել են ու եկել է Երևան անձամբ Նիկոլ Փաշինյանից արդարություն պահանջելու։ Ոստիկանները նրան հանդիպել են Թումանյան-Նալբանդյան խաչմերուկում։ Քաղաքացու խոսքով իր տղան ապրիլյան պատերազմի մասնակից է։